դզեց։ Օ, յորա, ինչ վատ երազ տեսա, հայեր։ Բարև, բարի գալուստ իմ նոր վիդեո, այսօր մենք նկարում ենք մեր «Իմ գյուղը» հերթական սերիա ու ժողովուրդս, արա, նենց վատ երազ տեսա, կարճ հայերս դրեք լայքեր, բաժանորդագրվեք ալիքին, շուտվանից վիդեո չէր եղել ալիքում, նու 2 օր։ Բերեք վերցնեմ գործիքս, դուրս գնամ, մի քիչ աշխատեմ։ Արա, էս ինչ երազ տեսա ես, հայեր։ Յանի մեր գյուղ մի հատ գյուղացի ա եկել տարօրինակ, հորը ինչ պետք ա լի։ Բարևներ։ Բարև, բարև։ Ինչ ա կատարվում, Վալոդ ջան։ Ո՞վ ա, ո՞վ ա որ։ Արա, կամաց կլսի։ Հա, թող լսի, ո՞վ ա։ Թազա ա եկել։ Նոր ա եկել մեր գյուղ։ Դե հա, էլի։ Ախպերս, բարև։ Բարև, բարև։ Էս նոր ես եկել, հա։ Հա, դեռ չեմ էլ հասցրել ծանոթանամ գյուղին։ Հա, էդ թող իմ վրա, ես գյուղը սաղից լավ եմ ճանաչում, նենց որ քեզ կծանոթացնեմ անտառից բռնցրած, ագառուտներով, բանով։ Իսկ ես ի՞նչ կարամ անեմ ձեր համար։ Լավ մարդ ա երևում, հայր։ Դու ոնց ջոկեցի, սենց նետ աղեղ, հա, տենց բաներ։ Դե հա, ես լավ բան եմ, էլի, կրակող եմ։ Հասկացա։ Դու մեզ պետք ես գալու անպայման, որովհետև մեր գյուղի վրա կարող ԱՏԿ անեն, սենց դեմ ցլմ տլմբ, ջոգիր էլի։ Դե ես տեսեք դրանց ինչ կանեմ, էլի։ Դուք մենակ թե ինձ ասեք, ես ձեր համար ինչ կարամ անեմ։ Դե մենք քեզ ստեղ տուն կտանք, գյուղապետի հետ խոսացել ես։ Չէ։ Այդի կարևոր չի։ Ոնց, գյուղապետը քեզ ա լսում։ Գյուղապետը մենակ ինձ չի լսում, իրանց չի լսում, մենակ ինձ ա լսում։ Հասկացա, դու իրա ի՞նչն ես։ Ну, պրինցիպի, ոնց ասեմ, է, ինքն ա իմ գյուղապետը, բայց ոնց որ ինքը բոլորի գյուղապետն ա, ես էլ իրա։ Օքեյ։ Հասկացար։ Հասկացա։ Դե ես գնամ մի քիչ աշխատեմ, դու ծանոթացի տղեքի հետ։ Հե, դզեց, մեր գյուղ մի հատ լավ մարդ ա եկել։ Ու ոնց ջոգում եմ, ինքը նետո աղեղի հետ սենց սեր ունի, հա։ Այդի մեզի լավ ա էլի, պլյուս ա էլի, մեր գյուղ նոր մարդ ա եկել։ Իրան որ դե կարանք տուն տանք։ Ինքը գյուղապետի։ Հա, ինքը կարան դե ապրի։ Նայեք, հայր, էն տունը որ տենում եք էլի, էն կայֆը տունը, բժշկի տան դեմն ա ոնց որ ընկնում։ Այդ էլ ինքը կապրի, Վալոդի տան դեմ։ Հա, չէ, տան կող։ Լա, լա, լա։ Արա, էն Վալոդը չի։ Ա, չէ, ուրիշ գյուղացի է։ Պրոստը կարող է նույն շորերն են հագնել։ Չգիտեմ, բայց որ անցած սերիան էր, տոլի երբ էր, որ նախ անցածին էր ոնց որ կապույտ գյուղացին ու էն մյուս գյուղացին Բարիշան։ Չէ, անցածին էր, որ սրտիկով տուն էր սարքել կռակածիլը, հարուստ գյուղացին։ Հե, կռակածիլ չի, հարուստ մարդ ա։ Հիմա ի՞նչ անենք, գյուղի հարուստներից ա։ Դրա կարողությունը որ իմը լիներ, չէ, հայեր։ Լուրջ եմ ասում, ես էլ գյուղում չէի։ Չնայած ես ոնց կարամ լքեմ իմ գյուղը, հա, իրականում։ Բայց դե, Ֆիվդոն էլի գյուղում չի, էնի փողը վեկալում ա, հաջորդ օրը գյուղում չի, վեկալում ա, հաջորդ օրը գյուղում չի։ Հիմա կասես ինչ անում։ Էթում ա, ինքը ընդեղ նայ, էդ փողով էթում ա, ապրանք առնում, հա, տեխնիկա բան էլի, էդ փողով։ Մնում ա քաղաքի շուկայում, ծախում ա, մի 3 օր ծախելն ա տևում, ինչքան գիտեմ, ու ավտոբուսն էլ մեկ օրը մեկ ա գալիս, էլի, в общем, ջոգեցիր։ Ու տենց հետ ա գալիս։ Ծանոթացեք, ծանոթացեք։ Հա, իրենց չենք խանգարում, մենք ագառուտներն ենք հավաքում։ Նայ, ես իրան խոսք եմ տվել, հայերս։ Նայեք, հիմա կասես, դու ես հավաքում, բայց խին իրան փողը տալիս։ Ну, պրինցիպի, ինձ համ իրա տեղն են փող տալի, համ էլ իրան են փող տալի։ Կարճ, գյուղապետը իրավունք չունի Ֆիվդոնին փող չտա։ Вот так вот։ Եթե կուզենաք լսեք ինչի համար ա, ես կասեմ։ Չնայած էդի շատ հետաքրքիր է, այնպես որ բոլորը կուզենան լսեն։ Նայեք, հայրս, ժամանակին, Ժուկով ժամանակ, չէ, լավ, տես չսկսենք, որովհետև հեքիաթ չի ամենակիչը։ Մեր գյուղապետը մի օր, որ բանան խմում է, հա, գնում է ու Ֆիվդոնի տունը գմփցնում է, հա, տրաքացնում է, գմցլմ տլմբ, ճոգեցիր։ Ու այդ պահին Ֆիվդոնը տան մեջ ա լինում։ Դե պատկերացրա դու։ Ֆիվդոնին այրվածքներ ա ստանում, էս գյուղապետն էլ, չգիտեմ, ոնց բերանից թռցնում ա, որ ես քեզ գումար կտամ, դու հանկարծ ոչ մեկի չասես, ու էս Ֆիվդոնը գնաց, առիթից ոնց ասած օգտվում ա։ Գյուղապետ ջան, դե դիմացի։ Տան գմպցնելու համար փող ա պետք ինչքան՝ 10 տակ իզումրուդ։ Դե գնա, սա քո ժամ մոստից գցվի, այդքան որ դու ես խեղճ մարդուն։ Կստատի, ինքը ունի այդքան փող։ Գյուղապետ, բարև։ Բարև, բարև, ինչ կա, ո՞նց ես։ Նորմալ։ Մեր գյուղը նոր գյուղացի ա եկել, կարոչե էն տունը իրանն ա։ Ա, դու ոնց գիտես, տենց է արա։ Բա դու ինչի համար ես։ Ա, քեզ լսելու։ Ապրես, ապրես ամենակիչը։ Հələ չլսեիր։ Ինչ պետք անեի։ Հիմա կասեք, սեք չեն, ինքն ա քո գյուղապետը ախր։ Է, ինքը ով ա, որ իմ գյուղապետը լինի։ Բա, ինքը ժիծելների գյուղապետն ա։ Իսկ ես իրա։ Որտեվ նայ, գյուղում ինձնից մի հատ կա։ Իմ պեսը չկա էլի, в общем, ջոգեցիր։ Իսկ իրա պես լիքն են։ Պրոստը շորեր տարբեր։ Լավ, գնամ էդ խեղճ տղուն ծանոթացնեմ գյուղի հետ։ Թե չէ, ուղեղը կերան։ Հեն, ո՞նց եք։ Նորմալ էլի, տղու հետ խոսում ենք։ Ախպերս անունդ ո՞նց ա։ Արչիկ։ Աղջիկ։ Դե անունս Արշո է, ասում են Արչիկ։ Արշո, Արշակ։ Լավ, Արշակ ջան։ Նիշեսնի կրակացիլ։ Կարոչե, Արշակ ջան, նայ։ Էս մեր ագարոդներն ա, որը արգելվում ա բոլորին։ Քեզ էլ։ Էնց։ Էս մեր ջրհորն ա, նայ։ Ուխտ կենդանի։ Խի՞մը տարդ է։ Չէր կարելի։ Ոչ, չի կարելի։ Էս մեր ջրհորն ա։ Էլի չի կարելի։ Արի ասեմ։ Էսի մեր հարժգարժան գյուղի փեդի տունն ա։ Վախեցա։ Ես տես բաներ կարող եմ անեմ, մոռացար, որ ես զինված բաներից եմ պատրաստվել։ Հասկացա, գլուխ կոնզիներով եկար։ Էս գյուղափեդի տունն ա, գյուղափեդը։ Ստե միշտ տղեկը լռված են։ Вот так вот։ Էսի մեր երկրորդ ագարոդն ա։ Էնց։ Արի կասեմ, արի, արի, արի։ Տղեկը բան էին ասում։ Ա, էլի։ Էսի երրորդ ագարոդն ա, ախպերս։ Էսա քո տանն էլ կծանոթացնեմ քեզ, արի գնանք չորրորդ ագարոդն է ցույց տամ, որ հանկարծ մի ամիտ դու չբանանես էլ ջոգեսիր կամաց չընկնես։ Արի, նայ ախպերս, որ դես։ Ախպերս։ Ստե, վայ ախպեր։ Հետևովս էր, եկե, չեմ տեսել։ Լավ, կարոչե, էսի մեր չորրորդ, մեկ, երկու, երեք, հա, էսի չորրորդ ագարոդն ա, ախպերս։ Սան գործ չունես։ Հիմա գնացինք տները ցույց տալու։ Արի, այ կռակադիլ։ Տելեպորտներ ա լինում, չիտեր։ Շե։ Նայ, էս լինելու է քո տունը։ Կենդանյուք հանդերձ արի։ Ո՞ւր է այդ փիղը։ Էսա վախեցնելու է հարեր, հայր։ Մեկ, մեկ, երկու, երեք, չորս, ես կպարեմ 14։ Եկավ։ Էսի հավայի տուն։ Արի, չմտնես։ Գործ չունես։ Էսի բժշկի տուն, էսի Վալոդի տուն, էնի չգիտեմ ով կա, այնաց լվացվում ա, էս է քո տուն։ Նորմա։ Արի։ Կենդանիոք հանդերձ, արի։ Դու, в принципе, նայ ասեմ քեզի, դու կարաս ստեղ, այ, ստե տղեքի հետ կանգնես, ինչ ասիր, նորմա։ Դե հա, ես տղեքի հետ կմնամ, դու կարաս հետաս։ Всё, սաղ կարգին ա։ Հա, սաղ կարգին ա։ Տունդ գիտես, չէ՞, այն վերջի Վալոդի տան կողին է։ Էս մեր աղբոր տան կողին է։ Հա, հա, իրա տան կողին է։ Արա, էս հարևանս, էս թազա գյուղացի։ Ну, в принципе, դուք իրար հետ լավ եղեք, իրար չուտեք։ Ամենակռվարարը դու ես։ Նայ, էս տղուն չնեղացնես, թե չէ գլուխդ կճզմեմ։ Լսեցի՞ր։ Հա, հա, վրա մի տուր։ Ախպերս ուրա։ Ախպեթենը։ Ա, դե էդ մեկը չէ, Ֆիվդոնը։ Հա, խի։ Որովհետև ուզում եմ PlayStation Կարևոր չի։ Ուզում եմ ասի PlayStation խաղամ, ասում է PlayStation, դե գիժ երեխա։ Կարոչե հայրս, դրեք լայքերը, անպայման բաժանորդագրվեք ալիքին, որ շուտ հասնենք 1000 ֆոլովի։ Իսկ ես, պրինցիպի, էդհամ գյուղացու հետ ծանոթանամ։